Park Աստուծո այսօրվա համար մենք արդեն լսեցինք, որ Տիրոջ եկեղեցին ինչպես կառուցվեց, որ թվից մեր Քրիստոսից հետո 33 թվականից սկսվեց եկեղեցին, կրկնում եմ ուղղակի, մենք տեսնում ենք, որ մինչև Պենտեկոստե, ասենց ասած 50-րդ օրը, որ մկրտություն տեղի ունեցավ, մինչև այդ եկեղեցի անունը խոսվում էր, ասում էր որպես ապագայի խումբ, ապագա ժողովուրդ, ինչպես եղբար հիշեցրեց, որ կշինեմ իմ եկեղեցին, եթե շինված լիներ, շինելու մասին էլ խոսք չէր լինի, բայց գործ կարաքելոցի Պենտեկոստոից հետո մենք տեսնում ենք արդեն խոսում է եկեղեցու ներկայության մասին, որ եկեղեցին հասավ այս քանակի, հասավ այն քանակի, եկեղեցու վրա մարդիկ ավելանում են եւ այլ եւ այլ, այսինքն արդեն որպես գոյություն ունեցած խումբ, սակայն ես ուզում եմ հիշեցնել, որ եկեղեցին իրենց ինչ է ներկայացնում, մարդկանց անհատների միացված խումբ, մարդկանց ժողովք, ժողովք, եկեղեցի բառը թարգմանվում է ժողովք, եկեղեցի ասելով մենք հասկանում ենք սա, մարդկանցից դարձած այն խումբը, որը առանձնացված և սրբված է Աստծո նպատակների համար, այս խոսքը հիշեք, եկեղեցին Աստծո նպատակների համար ընտրված, առանձնացված, սրբացված խումբ է, մարդկանց խումբ է, սակայն ես ուզում եմ կարդալ Ղուկասի ավետարանից 4-րդ գլխից, որ մեջ բերում է Եսայի 61-րդ գլխի առաջին խոսքից, Տերը երբ որ փորձվեց, արդեն առաջին քարոզը կարելի է որ պետք է աներ, եկավ Նազարետ, ասում է, ուր մեծացել էր և իր սովորության պես շաբաթ օրը, ասում է, ժողովան մտավ, կարդում եմ 4-րդ գլխի Ղուկասի 16-րդ խոսքից, Եվ ասում է, կանգնեց, որ կարդա, եւ Եսայի մարգարեի գիրքը տվին նրան, եւ երբ որ գիրքը բացեց, այնտեղ գտավ, ուր գրված էր, Տիրոջ հոգին ինձ վրա է, որի համար էլ օծեց ինձ, նա ինձ ուղարկել է աղքատներին ավետարանելու, սրտով կոտրածներին բժշկելու, գերիներին թողություն քարոզելու եւ կույրերին տեսություն, խոցվածներին ազատելու արձակելով, Տիրոջ ընդունելի տարին քարոզելու։ Իհարկե շատ բան ասվեց, սակայն ես ուզում եմ սրանցից առանձնացնեմ այսօրվա բոլորն են այսօրվա պահանջներ, սակայն ոնց որ ասած առաջին հերթին կանգնած պահանջները, գերիներին թողություն քարոզելու, կույրերին տեսություն և խոցվածներին ազատ արձակվելով, հենց այստեղ սկսեմ, գերիներին թողություն քարոզելու, ասենքն ազատագրություն գերիներին, որ քարոզվի, ինչպես նաև ասում է կույրերին տեսություն, Տերը նաև կոչում է, չէ, արդարության քարոզիչ, իրավունքի քարոզիչ, ասում է, նա իրավունք վեր պիտի հանե, Քրիստոսի համար ասում է, չէ, նա իրավունք վեր պիտի հանե, չէ, պլպլացող պատրուկը չի մարի, ճաճաղաց եղեքը չի փշրի և իրավունք վեր պիտի հանի ազգերի համար, ուրեմն այստեղ ես խոսելու եմ այդ իրավունքի մասին, իհարկե ոչ թե միայն խոսում եմ ձեզ հետ,
Այլ այս խոսքը պետք է տարածվի բոլոր տեղական խմբերին, այսինքն ժողովքներին, եկեղեցիներին։ Առաջին հայացքից ինչ ես հասկանում, երբ որ ասվում է գերիներին թողություն տալու, քույրերին տեսություն տալու, ինչ եք հասկանում առաջին հերթին։ Ինչ մարդ կասես չարից ազատվելու հետո մեղքի գերությունից, էլ հետո չարի գերությունից, մեղքի գերությունից, էլ բժշկելու, ասիկ ինչ բժշկը, ոտը բուժելու, ինչը, թե ականջը։ Պարզ գրած է, քույրերին տեսություն տալու, ճիշտ է ասում, բժշկություն, աշկ բուժելու։ Եվ սա չի վերաբերվում, գիտեք ինչ, այն քույրերին, որոնք ֆիզիկապես են քույր։ Այս հատված վերաբերվում է հոգևոր քույրության։ Քույրերին, թեև Աստված, այո, ֆիզիկապես քույրերին էլ է տալիս տեսություն, հարց չի, բայց առաջին իմաստը սա է, որ հոգեպես, հոգևորապես քույրերին տեսողություն տա։ Ճիշտ էիք ասում դուք, գերություն, գերությունից ազատագրում, թողություն, ասենք գերությունից ազատվեն, այո, վերաբերում է մեղքերի թողության, չարից ազատագրվելու, իրականության մեջ մի, ոնց ասած, գերի անող խմբի անուն էլ ասեմ, գուցե զարմանաք։ Նաև ազատելու չար մշակների գերությունից, սուտ հոյուների գերությունից, այսօրվա պահանջն է սա, իրավունք քարոզելու, իրավունք հայտարարելու, ժողովուրդ, դուք Քրիստոսի սեփականությունն եք, դարձած նրա նպատակներին ծառայելու, ոչ թե խաբեբա հովիվների։ Այսօր շատ հովիվներ խաբեբայությամբ գերի են արել ժողովրդին, կուրացրել են, նրանք իրենց պարտական են զգում իրենց հովիվներին, իրենց երկրավոր առաջնորդներին, կամ ինչ-որ մեռած, անցած, ինչ-որ առաջնորդի, նրանց անունով են կոչում իրենց խումբը եկեղեցին, ման են գալիս տարբեր փայլուն զարմացնող անուններ գտնեն իրենց խմբի վրա կոչեն, բայց Քրիստոսի եկեղեցին ենք մենք, մի անուն, որ ամեն անունից վեր է, նոր անուններ են որոշում, որ անցնի Հիսուսի անունից, Քրիստոսի անունից, սա արդեն շեղում է, Աստված մի անուն տվեց, ասում է, Փիլիպեցիների երկրորդ գլխում էլ կա, շատ տեղերում կա գրված, մի անուն, որ ամեն անունից վեր է, Եփեսացի առաջին գլխում կա գրած, կարդացի խնդրեմ, որ նրա ամեն պետությունից, իշխանությունից, երկնավորների ամեն անուններից վեր։ Ինչպես եղբարը ասեց, այսօր մարդիկ եկեղեցու տոներ են անում, մեր եկեղեցին 50 տարեկան է, 20 տարեկան է, 13 հոբելյան տարեկան է, հատենց մենք էլ անում է 23 հոբելյան տարին Աբովյանում։ Սա ինչ հոբելյան, իբր թե հոբելյան տարիներ են։ Ինչու եք կտրել Քրիստոսի տարիները։ Ինչ տասնյակների կամ հարյուրամյակների մասին է։ Քրիստոսը ստեղծել է եկեղեցին և այս հայտարարությունն է արել։ Ուզում եմ ձեզ համար կարդալ 28-րդ գլխի Մատթեոսի ավետարանից, 19-ից կարդում եմ, ասում եմ, ուրեմն գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք, նրանց մկրտելով հոր, որդու և Սուրբ Հոգու անունով, ասիք պատկանում են հորը, որդուն և Սուրբ Հոգուն, ոչ մի հովվի,
ոչ մի առաքյալի, ոչ մի մարգարի, ոչ մի երեշտակի, Աստծո պատկանված ժողովուրդն է եկեղեցին, տիրոջ նպատակների համար առանձնացված, ոչ ուրիշի, շարունակությունը լսենք, նրանց սովորեցնելով ամեն ինչ, որ ես պատվիրեցի ձեզ, Եվ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջը, բայց այսօր մենք տեսնում ենք հովիվների պատվերներ, նոր մշակների, չակերտավոր սուրբ հովիվների պատվերներ, սրանք ով են, Քրիստոս ասել է, իմ պատվերները սորցրեք, ով են սրանք նոր պատվերներ են հորինում, որ գրքում չես գտնի, եւ անգամ խումբը կուրացած, պայքարում են այդ Գերի անող հովիվների համար, երբ որ դու ուզում ես լուսավորես, իրավունք հրատարակես, նրանք իրենց իրավունքի դեմ են պայքարում։ Մեր հովիվը այսպես ասես, մեր օծալը, Իսուս օծալների մասին է խոսքը, մեկ օծալ գոյություն ունի, Իսուս Քրիստոս օծալը, վերջ։ Թե մենք նրանից օծված ենք, բայց օծալներ չենք։ Մենք ասում ենք եղբայրի մտքում ասում ենք քեզ էլ օծալ ասեմ, ասես ես այդ անունը չեմ ընդունում ինձ վրա։ Դա մի սրբված անուն է, որ Աստծո որդուն է տրված։ Դուք ով եք, որ օծալներ եք կոչվում։ Գողացել են Քրիստոսի անունը։ Փրկիչ կոչվեք։ Այո, այդպես էլ կոչվում են շատերի կողմից։ Մարդիկ չգիտեն ով է Հիսուսը, ումն են պատկանում, իրենց իրավունքը չգիտեն, գերի են եւ կույր։ Եվ անգամ պայքարում են իրենց կուրացնողների համար, իրենց գերի անողների համար։ Այսօր պետք է ամեն քրիստոնյա իմանա, ինքը Հիսուս Քրիստոսի սեփականությունն է։ Շատ հայրեր, տեր հայրեր եւ ուսուցիչներ կան, բայց Հիսուս արգելեց, որ որևէ մեկին հայր կամ ուսուցիչ կամ փրկիչ անվանենք։ Դրա համար ասած, նաեւ ինչպիսի արտահայտություն. Ամեն օր ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Այսինքն եկեղեցու ստեղծման օրից մինչև այսօր ոչ թե տարի, ոչ թե ամիսներ, անգամ մի վարկյան եկեղեցին չի բացակել երկրի պատմությունից։ Այսօր ինստիտուտներում, համալսարաններում, եկեղեցական այդ կրթարաններում ստություն են սովորեցնում, ինչ որտեղ խավար դարաշրջան են ասում, կարծես եկեղեցու գոյությունը անհայտ էր, եկեղեցին չկար կարծես, բայց սա ստություն է, մենք ճանաչում ենք մեկին, որ ճիշտ է խոսում, Հիսուս Քրիստոսին։ Ամեն օր ես ձեզ հետ եմ, չի ասում ամեն ժամանակ, որ մենք մտածենք այդ ժամանակները գուցե տարիներ են, ամեն օր ես ձեզ հետ եմ, որևէ օր եկեղեցին չի բացակայել երկրից, ինչ խավար դարաշրջանների մասին է խոսում, դարեր, ստություն, ինչ կատարվեց, ասում է եկեղեցին շարունակեց աճել, հալածողները վեր կեցան, օրինակ Հերովդեսը, ասում է Հերովդեսը հալածում էր եկեղեցին, հետո շարունակության մեջ, ասում է երբ որ ինքը իրեն փարտվեց ժողովրդը, նրան էին փառավորում, որպես թե իբր Աստծո ձայնն է նրա վրա, ասում է տիրոջ հրեշտակը խփեց, որդերի կեր դառնալով, երկար տառապելուց հետո մեռավ, որդերի կեր դառնալով, որ կենթանի կենթանի որդնում էր ամբողջ մարմինը, եւ մեռավ, շարունակության մեջ ինչ է գրած, հիշում եք, Հերովդեսը մեռավ, սակայն եկեղեցին աճում էր եւ զարգանում, դե գնա, այդպես էլ ամեն դարերում է եղել, մեռան հալածողները, բայց եկեցին զարգանում եւ գնում է եւ եկել հասել է մինչեւ այսօր, եւ 1900
85 տարեկան է մեր եկեղեցին։ Եկեղեցին մենք չենք տոնում որևէ հովվի ապաշխարությունից սկսած։ Այսօր եկեղեցիները այդպես են անում։ Մեր հովիվը ապաշխարեց էս ինչ թվին, էս ինչ են ինչ անձիկ հավատացի նրան, և այդտեղ շարնակվեց ծնվեց եկեղեցին, և այսօր տոնում են եկեղեցու տասնամյակներ, հարյուրամյակներ, կամ էլ ինչ թիվ ուզում է ասեն, բայց երբեք չեն կապում Քրիստոսի կառուցած եկեղեցու սկզբին։ Գիտեք, վտանգավոր է սա, այս արտացույցը, ոմանք ասում են, եթե մենք մեր հայրերի օրոք լինեինք, մարգարեների մահվանը մասնակից չենք լինի, նրանց արունը չենք թափի։ Հիսուս ասաց, քանի որ դուք ասում եք, նրանք մեր հայրերն են, սպանողները, դուք ապացուցում եք, դուք մարդասպանի որդիներ եք, դուք ձեր բերանով եք ասում։ Եթե մեկը ասում է, մեր եկեղեցին 50 տարեկան է, 1800 տարեկան է, ուզում է ասի 1400 տարեկան է, 600 քանի տարեկան է, սրանով խոստովանում են, որ Քրիստոսի հիմնած եկեղեցին չեն, թե նրանց մեջ կան միամիտներ, Աստված դրանց հաշվի կառնի փրկության համար։ Սակայն սա կուրություն է, սա գերություն է, Քրիստոսի թիվը մոռացնել են տվել, իրենց թվերն են հիշատակում, իրենց գոյությունը, իրենց խումբ հավաքելն են հիշատակում որպես եկեղեցու սկիզբ։ Սա կուրություն չէ, միթե սա խաբեություն չէ, Քրիստոսի և ձեր իրավունքը, դուք Քրիստոսի սեփականությունն եք, ոչ մեկինս։ Եվ ինչ ասում Քրիստոսը, այն սովորեցեք, ինչ որ ես ձեզ պատվիրեցի, ոչ թե ձեզանից բաներ հորինեք, եթե ես հորինում եմ, հայտարարում եմ, ինչ չլսեք, եթե մի բան Սուրբ գրքից չի ապացուցվի, չլսեք ինձ։ Անգամ Պողոս առաքյալ ասում է, եթե մենք անգամ երկինքից հրեշտակ եք գա, չընդունեք, անգամ ավելի վատ բան ասում, անիծյալ լինի։ Այսինքն, ըստ ավետարանի անսուտն խոսքի, այն հովիվները, որոնք մարդկանց կտրեն են Քրիստոսից, իրենց հետ են կապել, նրանք անեսքի տակ են, մի գնացեք տեսնելի հետևից։ Ոչ թե միայն ձեզ եմ ասում, սա հրատարակում է ուղիղ եթերը, բոլորին եմ ասում, և կմնա տեսագրությունը ինտերնետում տարբեր, սենց ասաց, երկրների էլեկտրոնային սայտերում, ով որ լսի, պարտական է տիրոջը, պարտական չի իր հովվին, կամ եպիսկոպոս կոչվածին, կամ որևէ մի անուն կոչվածին, որ ասեր վախեցնում են մարդկանց, եթե մեզ հետ չլնեք, կորսված եք, ոչ, եթե Քրիստոսի հետ չլնեք, կորսված եք, հեսա մենք կմեռնենք, ինչ է ձեր խոստումը, մեռածների վերադարձնենք, որ ապրենք, միայն Քրիստոսն է, որ ամեն օր մեզ հետ է մինչև աշխարհի վերջը։ Անգամ շատերի այսօր կան, գիտեք ինչ, Մարիամ են պաշտում, սա կրապաշտություն է, որև է տեղում Սուրբ գրքում չկա, որ Մարիամն ասաց լինի, ես ձեզ հետ եմ ինչև աշխարհի վերջը, որև է տեղ չկա, որ Մարիամն ասի, ես ձեր աղոթքները լսելու եմ, Հիսուսն ասել է, իմ անունով ինչ խնդրեք կստանաք, հարգելի կին է, Սուրբ կին է, մեզ համար հատուկ է իրոք Սուրբ, տիրոջ մայրն է, բայց երկր պագելի չէ, նրան աղոթելու արժանիք ինչ ինքը, նրա վրա հույս դնելու չի, անգամ Հիսուսը գիտեք ինչ ասեց, որպեսզի իմանալով, որ սուտ վարդապետները
Եսպես կխապեն ժորդին իր մոր անունը տալով, եղբոր անունը տալով, ասեց, ով որ ձեզանից լսում է Աստծո խոսքը և կատարում է, նա է ինձ համար քույր, եղբայր և մայր։ Ամեն հնազանդվողը հավասարվեց Մարիամին։ Եթե Մարիամին մարդիկ առաջարկում են պաշտելու, ուրեմն ամեն հնազանդվողին պետք է պաշտենա և երկրպագեն։ Տերը նախորոք դրա դեմ նառել է։ Մեկ է տեսնուս պատմություններ, այսին չգնաս, տեսավ, գերեզմանը դատարկ է, սուտ վկայություններ, սուտ կրապաշտություն։ Հիմա ես անցնեմ եկեղեցու պատմությանը։ Տեսանք, որ եկեղեցին ստեղծվեց։ Եվ բոլոր դարերում, այսինքն մինչև 4 դարի սկիզբ, վկայություն կա եկեղեցու աճի մասին, թեև արդեն խոսում էր Պողոս Առաքյալն զգուշացնում էր սուտ վարդապետների դեմ, նաև սուտ մարգարեների դեմ։ Եկեղեցին եկավ, տիրոջ եկեղեցին, անկախ դրանից, որ չար մշակներ կան, որոնց համար Պողոս ասում էր, նրանք չար մշակներ և կեղծավոր հավատացաններ, սուտ առաքյալներ են անգամ ասում էր, և զարմանալի էլ չէ, որ ասում է, Սատանան ինքն էլ կերպանավորվում է լույսով հրեշտակ կերպարանքով, և այո, զարմանալի չի, որ նա ծառաներն էլ կերպանավորվեն Քրիստոսի առաքյալների կամ ծառաների կերպարանքով։ Դրա համար պայքարը հենց Քրիստոսից անմիջապես հետո կար, գործ առաքելոցից սկսած մենք տեսնում ենք, սակայն դա չի վերացրել եկեղեցու գոյությունը։ Եկեղեցին եկավ մինչև 4 դար, 4 դարում եկեղեցին կարելի ասել, եկեղեցու մեջ բաժանություն տեղի ունեցավ։ Արդեն եկեղեց որոշ խումբ թեկուզ եկեղեցի անվանվում, դարձան պետական եկեղեցիներ։ Օրինակ, Հայաստանի չէ պետական եկեղեցի, առաքելական ասեցին, կաթողիկի ասեցին, տարբեր անուններ կոչեցին, այսօր ճանաչված է որպես առաքելական։ Մոտ մի տասնյակ ժամանակ հետո հռոմեական պետական եկեղեցին հայտարարվեց, կաթոլիկը։ Եվ այդպես Հունաստանում և տարբեր տեղերում սկսեցին պետական ճանաչում ստանալ ոչ բոլոր անդամները եկեղեցու, այլ կիսված, առանձնացված խմբերը։ Ասիկ ինչ դարձավ, զուգահեռ իրար հետ դեպի մեզ էին գալիս 2 մեծ խումբ։ Պետական ճանաչում չստացած խումբ, ասիկն ժողովք եկեղեցի, և պետական ճանաչում ստացած խումբ։ Հարց սա չի, որ պետական ճանաչվավ, ուրեմը վատն է, դրա մասին չեմ խոսում։ Քրիստոսի եկեղեցին է, եթե պետությունը կարող է ճանաչել, սենց ասած անհատն էլ կարող է ճանաչել։ Սակայն հարցը սա է, այն եկեղեցին ժամանակների մեջ, որ պետական ճանաչում ձեռք չէր բերել, սկսեց հալածվել։ Հալացվել պետական ճանաչում ունեցող խմբերի կողմից, պետություն իրենց կողմներ, իրենք ինչ կուզեին ավելի մեծ լծակներ ունեին, հալացելու, բայց Քրիստոս երբեք չի ասել, իմ ժողովուրդը պետք է մարդ հալացի։ Եթե արդեն հալացելու աշխատանքը, գործունեությունը կա եկեղեցի կոչված խմբում, ուրեմն Քրիստոսից շեղված են։ Քրիստոսը որև է տեղ պահվիրեց, գնացեք մարդ հալացեք, սպանեք, խաչեք, ինկվիզիացի արեք, վարեք։ Քրիստոսը այդպիսի պահվիրան տվել է, բայց մարդիկ իրենց համարելով ճիշտ եկեղեցի, սկսել են, ով մեզ հետ չի այս հայտարարություններ այն ժամանակաշրջանները, որ մարդիկ համարում են խավար դարաշրջան, կապում են միայն կաթոլիկ եկեղեցու հետ։
Եկավ ժամանակ, որ անհայտ էր։ Գոյություն ունի, թե չունի եկեղեցին։ Բայց այդպես չի։ Եկեղեցին միայն Հռոմով չէր որոշվում, ոչ էլ Եվրոպայով։ Առաջին եկեղեցիները Քրիստոսից ասիական եկեղեցիներն էին։ Ասիայում հենց տարածվեցին։ Նաև հենց հայկական թեկուս խմբի մասին կարդանք, ոչ ճանաչում ունեցող խումբ կար, թեև աղանդ էին անվանվում։ Անգամ գիտեք ինչի համար էին աղանդ անվանվում, որտեվ փայտ է, քար է, երկաթե խաչեր չէին պաշտում, Մարիամ չէին պաշտում, որոշ Սուրբ Կոչեցյալներ չէին պաշտում։ Եվ օրինակ սրբերի դասին են համարում, կարծեմ նրանցն է տրված, ումը սուրբ համարեն, նա արժանի արդեն երկրպագության։ Ինչպես միտեղ մի քահանա, մի խաչքար է կնքում, օծում, եւ ինչ հայտարարություն անի լավ է։ Իհարկե ոչ ճիշտ հայտարարություն, իբրև թե այդ խաչքարը իբր այդ օրվանից դարձավ աղոտ լսող։ Կարող եք աղոթել այս խաչքարի իբր, որտեւ օծված է։ Հոգի չունի։ Աղոթի լսող միայն Աստված է։ Եվ այդ մարդիկ, օրինակ, սուրբ են համարում հետ մահու ինչ-որ մեկին։ Շատ Հռոմի պապերին, օրինակ։ Հռոմի պապ կա, որ միասեռություն է թույլ տվել աշխարհում, անգամ կաթոլիկ եկեղեցու միասեռական ծառայողները դրել, համարում է սուրբ և իբր թե աղոթի արժանի։ Սուրբ գիրքը այսպիսի բան ասում է, ոչ, սա կուրություն է։ Եվ իրենց էլ է ձեռ տալիս, հաճախակի ես զարմանում ասում, երբ որ Տեր Հիսուսը հանդիմանում էր մեղավորներին, իրենց սխալը բացահայտում էր Սուրբ գրքով, փոխանակ նա ասեն, ես ի՞նչ լավ լույս էր եկավ մեզ, որ մենք ապաշխարենք, այլ ինչ էին անում, հալածում էին։ Հիմա չգիտեմ, խոսքս լսողներից ինչքան մարդ կդառնա ճշմարտությանը, թե ոմանք կույր վիճակով կհակառակվեն, որտեղ մեզ դեմ խոսեց։ Մեզ դեմ չեն, իրենց դեմ չեմ խոսում, մեղքի դեմ և սատանայի դեմ եմ խոսում, որ գերի արել նրանց, թող ազատագրվեն։ Եվ հալածանք, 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 միլիոնավոր մարդիկ սպանվեցին Քրիստոսի եկեղեցուց, պետական ամեն առաջինը պետական ճանաչում ստացած եկեղեցիների կողմից։ Հենց կաթոլիկ եկեղեցին սա բացահայտված է, ապացուցված է, որ երկար տարիներ, տասնյակ ու հարյուր տարիներ մարդ է սպանել, ովքեր իրենց հետ չեն։ Անգամ ոչ թե միայն սպանել է, վերցրել են, կենթանի խաչել են և տակը կրակ են վառել։ Վառել են կենթանի։ Իբր որպես հերետիկոս, որպես աղանդ, Հիսուս այսպիսի պատվիրան տվել է ժողովուրդ, որ ձեզ հետ չի, վերցեք վառեք, վերցեք կենթանի խաչեք, սպանեք, հալացեք։ Այս գործ ապացում է, որ նա շեղված է, Քրիստոս հետ կապ չունի, թող ապաշխարեն։ Անգամ գիտեք ինչ, ձեռել չեն քաշում իրենց նախնիներից, ինչպես որ Տերը ասում է, եթե մեկն է նախնիների օրով լինենք, այս գործին մասնակից չենք։ Կաթոլիկ եկեղեցու անդամներ կան, որ ասում են, եթե մենք այդ ժամանակներում լինենք, քրիստոնյաներին չենք վառի։ Չեն վախենում, որ այս խոսքը իր վրա էլ է ազդում, դու քո բերնով ասեցի, որ սպանողները ձերոնք են։ Իրենք իրենց ձեռքով են ինտերնետում իրենց պատմությունը գրել, իբր սրբագործություն աշխարհին հերետիկոսներ են վառել։ Բայց Քրիստոսի եկեղեցին 1000 տարիներով, հենց Հայաստանում եկ տեսնում ենք,
Երրորդ դարից սկսած մինչև 1000-1200 թիվը երկու խումբ գալիս է։ Անգամ Հայաստանի եկեղեցու համար այսպես է գրված, ոչ պետական եկեղեցու համար։ Ասում է, այդ խումբը որտեղ մտնում էր, մի վախ կար։ Բյուզանդական կայսրությունը վախենում էր քրիստոնյաներից, հայ քրիստոնյաներից։ Ինչու՞, նրանք զենք չունեին, զենքով չէին վախեցնում։ Վախենում էին նրանց խոսքից, քարոզից, որտեղ նրանք խոսում էին, մարդիկ էին ապաշխարում։ Նրանք չէին ուզում, որ մարդիկ քրիստոնյա դառնային։ Նրանք վախենում էին, հայ քրիստոնյաներ եկան, հեսա մեր ժողովրդին էլ են փոխելու քրիստոնացնեն։ Միայն խոսքով, ոչ զենքով։ Քարոզով, ավետարանով մարդիկ լսում, հասկանում, ընդունում են։ Նրանք վախենում են, որ սրանք մարդկանց իրենց ասած, իրենց խելքին կդարձնեն։ Երկար տարիներ հայ քրիստոնյաների հանդեպ բյուզանդական հալածանք է սկսվել։ Իհարկե շատ հայերի մասնակցությամբ, որոնք ատում էին քրիստոնյաներին այդ խմբին։ Կարող եք կարդալ, անգամ դասագրքերում կա դպրոցական։ Ուրեմն եկեղեցին եկավ, ոչ մի խավար դարաշրջան չի եղել, բոլոր դարերում, բոլոր օրերում եկեղեցի եղել է թեկուզ հալացված, բայց Քրիստոս նրանց հետ։ Եվ որ հալացում էր Պողոսը, Քրիստոսը ասեց, ինչու ես ինձ հալացում։ Քրիստոնյային հալածելը իրոք Քրիստոսի հանդեպ էր։ Եթե ես ձեզ հետ եմ, իմ ընտանիքս ձեզ հետ է, եթե ես լսում եմ ձեզանից մեկին, որպես քրիստոնյա հալացում են, ճնշում են, չիմանաք մեր սրտին ցավ չի։ Սրտի հոգու ցավ ենք քաշում, տանջվում ենք, աղոթում ենք։ Առավել ևս Քրիստոս այսօր տանջվում է իր ժողովրդի հետ։ Քրիստոսի հալածանքը չի վերացել։ Քրիստոսին հալացում են, երբ որ երկրի վրա էր, Քրիստոսին հալածեցին, երբ որ երկրի վրա չեն, ես Պողոսը դրանց մեկն է, Սավուղը, որ հետո դարձավ Պողոս, և որքան որ նման հալածանքներ է եղել մինչև այսօր, Քրիստոսի հանդեպ է, Քրիստոսի տանջանքն է սա։ Քրիստոսը ամեն մեկիս հետ տանջվում է, թեև այդպես իրավունք վեր պիտի հանե։ Այսօր մեր իրավունքն է, ձեր իրավունքն է, ճանաչեցեք ձեզ, որ դու Քրիստոսի եկեղեցին եք, կանչված, դարձած, սրբված, արդարացված Քրիստոսի և Աստծո նպատակների համար։ Եվ նպատակը, գլխավոր նպատակ գոյություն ունի Քրիստոսի և Աստծո համար, տիրոջ համար։ Նախ հիշեցնեմ ծննդոցից, որ Աստված հենց սկզբից, որ մարդուն ստեղծեց, ասաց, իմ պատկերով, մեր պատկերով, մեր նմանության պես, Աստծո պատկերով ստեղծվեցին կին և տղամարդ։ Եվ այդ նպատակը շարունակվեց բոլոր գրքերում, հիշատակված է նաև, երբ որ մենք կարդում ենք Եփեսացիների 4 գլխից, տեսնում ենք Աստծո աշխատանքը, հենց Աստված ասում է, մի քանիսին տվեց, ես պարգևե, այն պարգևե, հովիվներ, առաքյալներ, ավետանիշներ, վարդապետներ, մարգարեներ, բայց նպատակը, մինչև որ ամենքս հասնենք Աստծո որդու ճանաչելու միության և կատարյալ մարդն ենք, Քրիստոսի կատարյալ հասակի չափով, սա Աստծո գլխավոր նպատակն է, Քրիստոսին նմանվելու, հասունանալու, բայց մի հովվի մենք ասում ենք, քանի տարվա խումբ եք արդեն, որ գոյություն ունեք տեղում, տեղական, 10 տարիներ ասում, ու ոչ մի օր դասընթաց չի եղել։ Ասում են, ես պարգևներ չեմ ընդունում, եղբայր ջան, մի հատ քարոզի չլինի երիկա։ Ասում են, գրքում գրված է, ասում են, ես այդպես բաներ չեմ ընդունում։ Ասենք հակառակում է ավետարանին։ Ու կոչ է անում իրենց խմբում, լսել եմ,
Որ Ժողովուրդ ջան, ինչ առաքյալ, ինչ մարգարե, ինչ վարդապետ, ինչ ավետարանիչ, դու ինքդ էլ կարաս խոսքդ հասկանաս ու հասկանաս, վերջ։ Ասենք Քրիստոս քո չափ խելք չուներ էլի, որ դենց ասեր։ Զգում եք, հակառակվում են Քրիստոսին։ Սրանք շփոթված մոլորակույր քարոզիչներ են։ Երբ որ ասես, «Ատենցին մի լսի, այդ ամբողջ խումբը քեզ կատի»։ Իրենց անեծք է անում, բայց նրանք հնազանդվում են։ Զրկում են իրենց օրհնություններից, բայց նրանք լսում են և իրենց ճշմարության առաջնորդողներին են ատում։ Դրա համար այսօր եկեղեցու տոնը միայն սա չէ, որ մենք լսենք ուրախանանք, այո, արժանի է շատ մեծ ուրախության, սակայն սա առիթ է ձեր իրավունքները ճանաչեք։ Իհարկե, զուր տեղը չմեղադրենք որևէ հովի կամ առաջնորդի։ Մեղավոր է, մեղավոր է, ինչպես որ մարդիկ են ասում, մեղավոր է, ինչու, չգիտեմ, ինձ ասել են։ Սա ստտություն է, անմտություն է։ Անգամ ոչ հավատացալ մարդը, որ իր երեխաներին խրատում է ինչ-որ ուրիշ երեխաները չշփվել, պատճառը ասում, չար են, գող են, օրինակ, կամ հայոյող են, ծխող են, ես են, գործ չունես, տղա ջան կամ աղջիկ ջան, այդ մարդկանց հետ, այդ երեխեքի հետ։ Այսինքն, այսօ գիտություն չունեցած մարդը անգամ այդ հարցերում այդպես անմիտ քայլ չի անում, բայց մարդը հայտարարում է, նրա հետ շփվեք, ինչու, ոմանք այդ ինչուն էլ չեն ասում, գիտես, չեն էլ հարցնում ինչու։ Եթե հարցնել, ասում են, մեր առաջնորդներն են ասել, է, կարող ձեր առաջնորդը սուտ են ասել։ Ես ուզում եմ միայն այս հատվածը առանձնացնել, եղբայրը ասեց, որ Տերը 18-ի երկրորդ մասում ասում է, կշինեմ իմ եկեղեցին և դժոխքի դռները չեն հաղթելու։ Իրական դարձի եկած մարդկանց դժողքի դուռը չի հաղթելու, դռները, դարպասները։ Հետաքրքիր ասում, հոգնակի ասում, դժողքի դռները չեն հաղթելու, մի դուր չի։ Ոմանք սուտ տեսիլ տեսնողներ ասմա գնացի, դժողքի դուր տեսա, սև, մութ, խավար, ճրճրան, պետ լիներով, որ բացեցին ուժեղ ճրճրոցը լսվավ, հետևում եղաններով, չարերեշտակներ կոտոշներով, կանգնատը եղան ինչ են անում, կոտոշով խպեն էրիք այլ, եթե տենց բան կա։ Բայց Տեր Իսուս չի ասում դուռը, դռները, որոնք են դժողքի դռները, դուռն ինչ է ընդհանրապես, ինչ նպատակ է ծառայում դռան համար, մուտք, որտեղից մտնում են։ Տերը, որ ասում է դժողքի դռները, այսինքն դժող տանող միջոցները, ճանապարները, դժող տանող ճանապարները նրան չեն հաղթելու, այսինքն շնությունը, գողությունը, չարցանկությունները նրա վրա չեն հաղթելու, նրան չեն գերի անելու տանը։ Նաև այս սուտ մարգարեները, նրանք դժողքի դռներ են, սուտ հովիվները, նրանք դժողքի դռներ են, չար մշակները, դժողքի դռները նրան չեն հաղթելու։ Ամբողջ սրտով տիրոջ դարձած, ոչ թե մարդուն դարձած, մարդկանցը դժողքի դռները չեն հաղթելու, լույս կծակի նրան, և նա անգամ Տերը կոչ անում, գիտեք ինչ, մեկ է իր մոտի հովվից բողոքում էր, այս չարություն է արեն, որ շատ բողոքեց, ասես քո վրա եմ զարմանում է, ավելի վկան է քո չարագործ հովի վրա, ասում է այդ խմբում, դե ես չեմ ուզում, դուս կամ ասում է, որ ինձ չասեմ բաժանված, այդով է այդքան բաժանված անունով կեզ վաղցր է, դե ինքն է ասում բաժանվեցեք, դուրս եք եք տենցներից, հեռացեք,
որ նա պատուհաններին մասնակից չլներ, նա մեղքերին մասնակից չլներ, այդ ինչ ուժեղ են վախցրել այդ հովիներ, այո, ես տեսել եմ, ով որ բաժանվի, աստուց չի, եւ այլ, իրենց ուզած քարոզը տալիս են, աստու անվան տակ, ով որ մեզնից բաժանվի, աստուց չի, այդ ով ասե, այդպես բան ասել աստված, աստված ինքն է ասում դուրս եկեք բաժանվեցեք, հարավոր տեղեր է ասում, հեռացեք նրանցից, հենց Հիսուս ինքը բաժանվավ քահանաներից ու դպիրներից ու փարսեցիներից, նոր խումբը ստեղծեց, նոր ուխտ դրեց, ով է այդքան վախցրել բաժանություն անունից, նորից հիշեցնում եմ, եկեղեցին տիրոջը դարձած մարդկանց ժողովքն է, որ կանչվել են, դարձել են տիրոջը, սրբացվել են տիրոջ նպատակների համար, ոչ մարդկանց նպատակների համար. Աստված ձեզ օրհնի, աղոտ քանենք, վերջացնենք,